Այսօրվա պահանջը, ինչ պահանջ է։ Այսօրվա պահանջը պետք է ճանաչվեն իրանք որպես քաղբանտարկյալներ եւ ուստի քաղբանտարկյալ ճանաչվելու դեպքում նրանք բաց կթողեն, որովհետեւ ոչ մի երկրում քաղբանտարկը չպտի լինի։ Ճիշտ է։ Մի բան էլ հարցնեմ։ Այստեղ փաստորեն մի քանի խմբեր են, այո, մի քանի այսպես քաղբանտարկյալների համար իրավապաշտպան կազմակերպությունների ներկայացուցիչներ, Շանթ Հարությունյան եւ ընկերներ, Վալոդիա Ավետիսյան, Հայկ Գյուրեղյան, երեք խումբ փաստորեն։ Չէ, այստեղ խմբով չի։ Գիտեք, ոնց ասեմ, երեք գործով, երեք դատավարական գործով։ Այսինքն դատավարական գործերի մասին չի խոսքը։ Հասկանում եմ։ Եթե մեծ առումով վեկալենք, ասենք ճակերտներում ասենք, այ մենք բոլորս քաղբանտարկյալներ ենք։ Մենք բոլորս ենք քաղբանտարկել, ուղղակի տղաները գտնվում են այս Հայաստան քրեակատարողական հիմնարկի մեկուսարան։ Շատ բարի, շնորհակալ եմ ձեզ։